մոտենք վերջնական որոշումների կայացմանը եւ մենք արդեն լիարժեք ձևակերպված ծրագիր ունենք եւ թերևս պիտի անցնենք այդ ծրագրի իրականացմանը նաեւ ոստիկանության բուն ոստիկանության բարեփոխումների գործընթացն ենք մեկնարկել ես ուզում եմ վերադառնալով մեր նախորդ նիստերից մեկում արտահայտված մտքին ուզում եմ կրկին ընդգծել որ մեր առաջիկա նպատակների մեջ բացի այս վերնագրերի եւ անվանումների փոփոխություններից շատ կարեւոր է որ մենք մեզ համար առաջնահերթություն ենք համարում մասնավորապես ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, փրկարար ծառայության, պետական պահպանության ծառայության նոր ստանդարտների հաստատումը եւ ստանդարտի մեջ նկատի ունենք նաեւ աշխատավարձը։ Ես խնդիր եմ ձևակերպել, որ այս փոփոխությունների արդյունքում, ինչպես նաեւ զինված ուժերում ըստ էության արդեն բյուջետավորման խնդիր լուծվել է, այս բոլոր հատուկ ծառայություններում, որոնց գործունեությունը կապված է անվտանգության հետ, ըստ էության մենք պետք է առաջիկա տարիների ընթացքում կարողանանք արձանագրել աշխատավարձի կրկնապատկում, բայց զուգահեռ արձանագրելով, որ դա ինքնաբերաբար տեղի չի ունենալու, այլ ատեստավորման գործընթացի միջոցով, որպեսզի մենք ընդհանրապես համոզված լինենք, որ բարձր աշխատավարձ ստացող մեր հատուկ ծառայությունների ներկայացուցիչները ոստիկանության և մյուս ծառայությունների համապատասխանում են մեր ակնկալիքներին։